Արցախում խաղաղապահների առաքելության մանրամասները ճշգրտելու Փաշինյանի հայտարարության արձագանքը 24 ժամ անց հնչում է Կամբոջայից։ Այնտեղ գտնվող Սերգեյ Լավրովին լրագրողները հարցնում են խաղաղապահների մանդատի վերաբերյալ առանձին հուշագիր ստորագրելու անհրաժեշտություն։ Ռուսաստանը տեսնում է։ Мне трудно на этот вопрос отвечать. Ինձ համար դժվար է այս հարցին պատասխանել, որովհետև մենք չենք տեսել հստակ առաջարկներ, որոնք Հայաստանի վարչապետը ցանկանում է քննարկման դնել Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորակազմի գործողության համատեքստում։ Հետևաբար չեմ կարող գուշակություններ անել։ Я не могу сейчас гадать. Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ ադրբեջանցիները խծաբերդն ու հին թաղերը գրավել ու մեր զինծառայողներին գերեվարել են պատերազմից մի ամիս հետո խաղաղապահների ներկայությամբ ու թողտվությամբ։ Այս տարվա մարտին էլ գրավել են փառուխը։ Դա ու վերջին օրերի դեպքերը Փաշինյանի խոսքով առաջ են բերում խաղաղապահ օպերացիայի բովանդակության ու էության հետ կապված հարցեր։ Մեր կարծիքով Հայաստանի և Ռուսաստանի ստորագրությունը բավարար են այդ մանդատը ամբողջությամբ իրագործելու համար։ Իսկ եթե ոչ, ուրեմն անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել այդ մանդատը միջազգայինորեն հաստատելու կամ խաղապահներին ավելի լայն միջազգային մանդատով օշտելու ուղղությամբ։ Любая из сторон договорённостей, как Կողմերից յուրաքանչյուրն իհարկե իրավունք ունի հանդես գալ լրացուցիչ նախաձեռնություններով, առայժմ մենք դրանք չենք տեսել։ Конечно же, вправе предлагать дополнительные инициативы, пока мы их не видели։ Հարավային Կովկասում իրավիճակի զարգացմանը ուշադիր հետևում է Ֆրանսիայի նախագահը։ Երիսեյան պալատը հայտնել է, որ վերջին սրումը Մակրոնը քննարկել է Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ։ Մակրոնը կոչ է արել նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը ևս սերտ շփման մեջ է Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ։ Եվրամիության հաղորդագրության մեջ նշվում է, որ Շարլ Միշելի թիմն ու Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլաարը կողմերին հորդորել են անհապաղ դեեսկալացիայի հասնել երկխոսության միջոցով։ Կոչն արել է նաև Մայքի գլխավոր քարտուղարը հորդորելով զսպվածություն ցուցաբերել։ Շաքե Ղազարյան, ժամդրադարան։